Hayastani Harapetutyan Khnchakan Komitei, Yerevan Khaghaki Khnchakan Varchutyan Kentron yev Nor Kmarash Varchakan Sherjaneri Khnchakan Arachin Bajnum, Kreakan Orensgrki 34-104 hodvatsi Arachin Masov yev 235-yorod hodvatsi Arachin Masov khnnvogh Kreakan Gortsi Sherjanaknerum irakanatsvats Khnchakan yev Datavarakan ayl gortsokhutyunneri artyunkum Parzvel în Moscovian Pogotsum տեղի ունեցած դեպքի մի շարք հանգամանքներ, այդ թվում ենթադրյալ հանցագործություն կատարած անձի ինքնությունը. Ավելի վաղ տեղեկացրել ենք, որ ենթադրյալ հանցագործություն կատարած անձը 2022 թվականի մարտի 7-ին ժամը 23:40-ի սահմաններում Երևան քաղաքի Մոսկովյան փողոցի շենքերից մեկի բակում իր մոտ ապօրինի կերպով պահվող հրազենից կյանքից զրկելու ուղղակի դիտավորությամբ կրակոցներ է արձակել 49-ամյա տղամարդու ուղղությամբ և դիմել փախուստին։ Սակայն հանցանքն իր կամքից անկախ հանգամանքներով ավարտին չի հասցրել, քանի որ դուժացին ժամանակին ցուցաբերվել է անհրաժեշտ բուժօգնություն։ Նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել է Երևան քաղաքի 1970 թվականի ծնված բնակիչ։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։